Հարգելի գործընկերներ, այսօր անչափ կարևոր հարց ենք մենք քննարկում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարության մեջ պետության, հասարակության, անհատի անվտանգության եւ կայուն զարգացման գործունեության ընթացքում այնպիսի կարևոր ուղղությունների ինչպիսիք ժողովրդավարության հիմունքներն են Data իրավական համակարգի անաչառությունը, սոցիալական արդարությունը անչափ կարևոր դերակատարություն ունի նաև իրավունքի գերակայությունը։ Եվ այդ առումով մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը երկար տարիներ հղկվել է Հայաստանի Հանրապետությունում եւ Հայաստան դաշինքը բավականին բարձր է գնահատում մեր մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի գործունեությունը մանավանդ վերջին տարիներին 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո նրա կատարած գործունեությունը սահմանային համայնքների հակառակորդի հետ ամիջական շփման մեջ գտնվող սահմանային բնակչության իրավունքների պաշտպանության գործունեության ընթացքում Ակնհայտ է եղել այդ գործունեությունը, Արման Թաթոյանը կարողացել է բարձրացնել բոլոր այն խնդիրները, որոնք որ կան, բոլոր այն թերությունները եւ այն հանցագործությունները, որ կատարել է հակառակորդը Ադրբեջանը, թուրք-ադրբեջանական տանդեմը եւ դրանից դուրս գալու ելքերը եւ բացի դրանից էլ նաեւ մեր բոլոր այն բացերը, բոլոր թերությունները Եվ անվտանգային առումով, եւ տնտեսության, եւ ենթակառույցների, եւ կարեւոր ռազմավարական կետերի զբաղեցման առումով Հայաստանի Հանրապետության կառավարության եւ այլ ուրեմն գերատեսչությունների կողմից կատարվող թերությունները։ Այս առումով ես կարծում եմ, որ Արման Թաթոյանի գործունեությունը պատշաճ կերպով է իրականացվել եւ կարծում եմ, որ մարդու իրավունքների պաշտպանի փոփոխության առումով փոփոխությունից հետո դժվար թե մենք կարողանանք անաչառ գնահատականի արժանացնել հատկապես այն թերություններին, որոնք որ այսօր կան պետականաշինության, կադրային քաղաքականության, անվտանգության համակարգի, բանակի հետ կապված, Արցախի հարցերում, տեղական ինքնակառավարման մարմինների հետ կապված խնդիրներում։ Այս բոլոր ոլորտներում բացթողումներին անաչառ անկախ վերաբերմունք ցուցաբերելու համար կարծում եմ, որ Արման Թաթոյանի հենց կերպարը այն կերպարն էր, որը որ կարող է պատշաճ եւ անաչառ գնահատական տալ այդ ամենին, ընդ որում նաեւ գտնվելով պետության կողքին։ Ես հենց այնպես չէ, որ սա ասում եմ, որովհետեւ ուժեղ հզոր իշխանությունները անպայման այդ պաշտոններին նշանակում են կամ առաջարկում են մարդկանց ընտրելու համար, որոնք որ նաև ընդդիմադիր որոշակի կեցվածք ունեն, օրինակի համար պաշտպանության նախարարությունում տարիներ առաջ, երբ որ հանրային հասարակական խորհուրդ էին ձևավորում, հասարակական խորհրդի ղեկավար առանց վարանելու ես առաջարկել եւ նշանակել եմ Գեղամ Հարությունյանին, որը որ ընդդիմադիր դաշտից էր եւ միայն ու միայն մեկ նպատակ է եղել, որ ինքը կարողանա անաչառ, ինքը կարողանա ռեալ գնահատական տալ բոլոր այն թերություններին, որոնք որ կան Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Ես այս թեկնածության առաջադրման հետ կապված որոշակի անդրադարձ կկատարեմ նաև այն հարցերին, որ քննարկել ենք 8-րդ գումարման 3-րդ նստաշրջանի այս նիստերի ընթացքում իհարկե շատ կարևոր հարցեր են քննարկվել եւ տարբեր պաշտոնների կենտրոնական բանկում, հեռուստատեսության եւ ռադիոյի, այսպես հանձնաժողովում, զինծառայողների եւ նրանց հավասարեցված անձանց սոցիալական խնդիրների լուծման ուղղությամբ, բայց Հայաստան Դաշինքի կողմից երկու հարցեր ներկայացվել նիստերի հարցերի մեջ ընդգրկելու համար, մեկը սահմանազատման եւ սահմանագծման հիմնախնդիրների վերաբերյալ, մյուսը բազմազավակության օրենքում փոփոխություններ կատարելու համար։ Ժամանակակից
պահանջների համաձայն ռազմավարական վերանայման արդյունքում երկար ժամանակ բոլոր սպառնալիքների հետ միասին ամենակարևոր սպառնալիքները Հայաստանի Հանրապետությունում եղել են տնտեսության վիճակը, ժողովրդագրական խնդիրները և քաղաքական ռեսուրսների անկման հարցերը։ Այս պատերազմից հետո դրան ավելացել են նաև անվտանգային խնդիրները և հասարակության մեջ պառակտման հոգեբանական վիճակը։ Թվում էր, թե 2022 թվականին առաջին նիստերի ընթացքում ինչը կարող է ավելի կարևոր լինել, քան սահմանային իրավիճակը, անվտանգության խնդիրները, որովհետև բազմիցս ես ասել եմ եւ այսօր էլ կրկնում եմ, որ բոլոր խնդիրները մենք պետք է իրականացնենք համահունչ այն ռազմաքաղաքական իրավիճակի, որը որ այսօր գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում։ Իմ համար զարմանալի է, որ այդ երկու հարցերը չընդգրկվեցին, որովհետև դրանց շրջանակներում հնարավորություն կար քննարկելու և բավականին բարձր հիմքերի վրա դնելու և վերհանելու այն պրոբլեմները, որոնք որ մտահոգում են մեզ բոլորիս, մեր ժողովրդին։ Սա գալիս է նրանից, որ այսօրվա իշխանությունները որոշումների ընդունման ընթացակարգերում շարունակում են որդեգրել այն սկզբունքը, որ ասենք առաջնահերթությունները առաջին պլան չեն մղում, որոշումները ընդունվում են ոտքի վրա և ձեռքի հետ։ Հակառակ դեպքում ինչպես կարող էր լինել այնպես, որ և միջև պատերազմը, և պատերազմի ընթացքում, և պատերազմից հետո Հայաստանի իշխանությունները նկատի չունենային բոլոր այն ընթացակարգերը, այն բոլոր օղակները, անվտանգության խորհուրդ, կառավարություն, ազգային ժողով, որտեղ որ մանրակրկիտ վերլուծվում և գնահատական է տրվում և որոշվում է տվյալ ժամանակահատվածի հետ կապված առաջնահերթությունները։ Ինչպես կարելի է օրինակ վերլուծել և գնահատական չտալ այն իրողությունը, երբ պատերազմի պարտությունների հետ զուգընթաց մենք խրախուսում ենք այն մարդկանց, ովքեր որ պատասխանատու են և կառավարման և նաև ռազմական կառավարման ոլորտում։ Ես նկատի ունեմ, արդյոք այդ ժամանակահատվածում չկային մարդիկ և նախագահականում և նաև կառավարությունում, որոնք որ կգնահատեին, ասեին, ոնց կարելի է օրինակի համար պատասխանատու անձին տալ ինչ-որ կոչումներ, տալ ինչ-որ հերոսի կոչումներ, պատասխանատու անձանց ներկայացնել ինչ-որ կառավարական պարգևների, ինչպես կարելի է իրենց գործունեությամբ այդքան ցածր մակարդակի իջեցնել օրինակի համար այն խրախուսման համակարգը, որի մեջ ներառվում են և պարգևատրումներ, և շքանշաններ, և նաև հերոսների կոչումներ։ Ինչպես կարելի է օրինակի համար դրսից ինչ-որ անձնավորության, որը շատ կարճ ժամանակահատվածում է եղել զինված ուժերում, ներկայացնել հերոսի կոչման։ Վալավ, օրինակի համար չի եղել որևիցե մարդ, որևիցե անձնավորություն, որը որ կասեր, պարոնայք, այդ խնդիրների ներկայացման, այդ կոչումների ներկայացման համար պետք է մանրակրկիտ վերլուծություն և մանրակրկիտ գնահատական, որից հետո նոր շնորել այդպիսի կոչումների։ Հարգելի հայրենակիցներ, մենք վերջին ժամանակներում նաև խոսեցինք հայ-թուրքական հարաբերությունների բանակցի մասին։ Այն ինչի մասին ես խոսում եմ, դա վերաբերում է այդ կառավարման համակարգի անհաջողությունների շարունակականությունը, ոչ միայն պատերազմի ժամանակ, այլ նաև պատերազմից հետո, սահմանային իրավիճակում է դա երևացել։ Նույն բանակցի ներկայացման հետ կապված հարցում, բայց որևիցե մեկը չեղավ, որ ասել, որ օրինակ, այդպիսի կարևոր գործընթացում, ինչպիսին հայ-թուրքական հարաբերություններն են, պետք է լինի անձնավորություն, որը որ ազատ անձնավորություն պետք է լինի, գոնե
նախարարի ստատուս ունեցող անձնավորություն եւ նաեւ գոնե այդ հարցում պետք է լինի հանրապետության նախագահի որոշումը։ Ինչու այդ որոշումը չեղավ։ Ես ուզում եմ ասել հետեւյալը։ Անանյան, ավարտեք, խնդրում եմ։ Հա, ավարտում եմ։ Այս բոլոր խնդիրներին, այս բոլոր թերություններին, որոնք որ կան այսօր պետական կառավարման համակարգում, մարդու իրավունքների պաշտպան այսօր անաչառ եւ անկախ գնահատական պետք է տա, արդյոք նոր նշանակված անձնավորությունը, որը որ ձեր թիմից է, ի վիճակի է լինելու այդ ամենին անաչառ եւ անկախ գնահատական տալու։ Շնորհակալություն։ Արեգնազ Մանուկյան։